Այսօրվա խոսքը, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել. Սուրբ Գիրքը հասկանալու համար որոշ կարևոր պայմաններ։ Իհարկե, այսօր մենք Սուրբ Գրքի հետ անընդհատ գործ ունենք եւ շատ կարևոր է, որպեսզի այն ինչ որ գրված է Սուրբ Գրքում Աստծո խոսքը կարողանանք ճիշտ հասկանալ։ Այսօր նաեւ առնչվում ենք նաև շատ սուրբգրային մեկնաբանությունների հետ, քարոզների հետ, որ մարդիկ ներկայացնում են որպես ճշմարտություն եւ մեզ համար շատ կարեւոր է նաև ըմբռնել հասկանալ թե արդյոք խոսողը իրոք Սուրբ Գիրքն է բացատրում, այսինքն Աստծո միտքն է բացատրում, թե իր ենթադրությունը եւ իր միտքն է ներկայացնում։ Այսօր շատ մոլորություններ կան, որ ստեղծվել են եւ մատուցվում են որպես Աստծո միտք, բայց իրականության մեջ դրանք ճշմարտությունից հեռացված են եւ իրոք մոլորություններ են։ Մենք պետք է կարողանանք ունենալ կարողություն դրանք զանազանել։ Նաեւ կարողանանք այդ մեր կարողությունը օգտագործելով, մեր ասենք ասած կրթված լինելը Աստծո խոսքը զանազանելու մեջ օգտագործելով ինքներս չծռենք, ինքներս մենք մեզ համար մոլորություններ չստեղծենք, որտեվ լինում է մարդկանց հետ հանդիպումներ, զրույցներ, որ մեկ էլ մարդը ինչ որ ասենք ներկայացնում է ինչ որ մի բան որպես Աստծո խոսք, Աստծո միտք, ասում ես որտեղ է գրված, Սուրբ Գրքի համար է ցույց տալիս, եւ տեսնում ես այդ համարը բոլորովին էլ այդ միտքը չի ասում։ Ինքը միտումնավոր չի ծռել, ինքը այդպես է հասկացել։ Բայց որpիսի մենք ինքներս մեզ չսխալեցնենք, կամ ուրիշներին սխալ չմեկնաբանենք, ներկայացնենք, կամ ուրիշների սխալը կարողանանք զանազանել, հասկանալ, մեզ պետք է որպեսզի այո, շատ կարևոր բաներ կան, որ հասկանալու համար, այդ կարևոր բաները, պայմանները նախորոք հաշվի առնելով մոտենանք Սուրբ Գրքին կամ լսված խոսքին։ Եվ ես կուզեմ դրանց մասին խոսեմ։ Նախ կուզեմ կարդամ ձեզ համար Պետրոս Առաքյալի երկրորդ նամակից առաջի գլուխ 20-21-րդ խոսքը, որտեղ Առաքյալը ներկայացնում է, թե Աստված ինչպես գրել տվեց իր խոսքը, ինչպես դա հասավ մեզ, ովքեր դրան մասնակցեցին, եւ ինչպես է մեկնաբանվում Աստծո խոսքը, բացատրվում Աստծո խոսքը։ Կարդամ ձեզ համար երկրորդ Պետրոս առաջի գլուխ 20-21-րդ խոսքերը։ Բայց առաջ այս գիտեցեք, որ գրքերի ամեն մարգարեությունը իր հատուկ մեկնությունը չունի, որտեղ երբեք մի մարգարեություն չտրվեցավ մարդկանց կամքի պես, բայց Սուրբ Հոգու շարժված խոսեցան Աստծո մարդիկը։ Նախ այստեղ ներկայացնում է, որ Աստծո գրքերը, Սուրբ Գիրքը, ինչա գրքեր ասում, դու գիտեք, Աստվածաշունչը 66 գրքերի միասնականությունից է կազմված։ Դրա համար ասում է գրքերը, գրքերի մարգարեություն։ Նախ տեսնում ենք, որ Աստծո խոսքը, այսպես ասեմ, մարգարեական խոսք է։ Իր մեջ ունի հայտնություն, բացահայտումներ, որ Աստված իր խոսքով ներկայացնում է։ Եվ այսպես եղավ Աստծո խոսքը, այսպես գրվեց, ներկայացվում է։ Աստված առաջնորդեց Սուրբ Հոգուց ներշնչված, Սուրբ Հոգուց ազդված, Սուրբ Հոգու առաջնորդության տակ գտնվող հատուկ մարդիկ ընտրվեցին Աստծուց, որոնք հասկանալով Աստծո միտքը, Աստծո կամքը գրանցեցին, գրեցին եւ մեզ հասցրեցին։ Սուրբ Հոգու շարժված Աստծո սուրբ մարդիկ գրեցին, այսպես է։ Եվ վերևում բան ասեց, որ ուշադրություն դարձեցիք, սրանից արդեն մի բան է երևում։ Այն ինչ որ Սուրբ Գրքում գրված կա, դա Սուրբ Հոգու Աստծո միտք է, Աստծո գաղափար է, Աստված որ գրել է ինքն է գրել եւ բացատրությունը ինքը գիտի։ Մեկնաբանությունը իր ցանկությունով, իր կամքով է, այն ինչ որ գրվեց իր կամքի պես գրվեց, իր որոշածի պես գրվեց, իր նպատակի համեմատ գրվեց, ոչ թե մարդիկ ինչպես որ տրամաբանեցին, ենթադրեցին, ինչպես որ զգացին, ինչպես որ մտածեցին, դա մարդուց դուրս մի բան է, դա ամբողջությամբ Աստծո հետ կապված բան է։ Ճիշտ է, մարդիկ, որոնք որ գրանցեցին Աստծո խոսքը, նրանք հասկացան, նրանք անջատված չէին,
նրանք կախարդված չէին, հասկացան, բայց ամբողջ հարցը էս է, այնտեղ չխառնվեց մարդկային միտք, ծրագիր, գաղափար, ենթադրություն, տրամաբանություն, նրանք տրամաբանելով չգրեցին, այլ այն ինչ որ Աստծո միտքն էր, հասկացան եւ գրանցեցին, այսպես է, սրա պատճառով սկիզբը հենց այսպես խոսվեց, ասում է, բայց առաջ այս գիտեցեք, որ ամեն մարգարեություն իր հատուկ մեկնությունը չունի, սա ինչ է նշանակում, սա նշանակում է, եթե Աստծո եւ բացատրում է ինչու, եթե Աստծո Սուրբ Հոգին է առաջնորդել եւ գրել տվել, ուրեմն այդ ճշմարտությունը բացատրվում է Աստծո Հոգու կողմից։ Ամեն մարդ իրավունք ունի յուրովի վերցնի եւ յուրովի իր ձևով, իր հասկացածով, իր տրամաբանությունով, իր վերլուծությունով մեկնաբանություն տա։ Այդ դեպքում կդառնար այսպես, ինչքան մարդ կա, այդքան էլ ճշմարտություն կա։ Այսինքն որևէ հատված ամեն մարդ իր ձևով, ես սենց եմ մտածում, այն մեկը կասեր ես այսպես եմ մտածում, այն մեկը կասեր ըստ ինձ այսպես է, ես այսպես եմ ենթադրում, բայց Աստված չի թողել մեր ենթադրությանն ու հասկացողությանը։ Աստված միտք է տվել, որի բացատրողը հենց ինքը անձամբ, ինքն է, Սուրբ Հոգին է։ Դրա համար չի կարող լինել Սուրբ գրային թեմայի բացատրություն յուրահատուկ ձևով, առանձնահատուկ, ամեն մեկս մեր ձևով յուրովի, մեր տրամաբանությունով, ինչպես ասեցինք, մեր հասկացողությունով ու զգացողությունով, չկա այդպիսի բան։ Կա Սուրբ Հոգու միտք, եւ Սուրբ Հոգին, ասենց ասած, առաջնորդելով ոչ միայն գրել է տվել, այլ նաեւ Սուրբ Հոգին հսկում է, որ նաեւ ինքն էլ բացատրող լինի այս հարցում։ Եվ դրա համար շատ կարևոր է բնականաբար, որ մարդը սա հասկանալով, երբ որ Սուրբ գրքին մոտենա կարդալու, հասկանալու կամ որևէ մեկ ուրիշին բացատրելու նպատակով, ինքը սա հաշվի առնելով մոտենա։ Ես պիտի իմ տրամաբանությունով եւ հասկացողությունով, իմ ինչ-որ իմ վերլուծական մեխանիզմներով, միջոցներով, ենթադրություններով չմոտենամ որևէ հատված բացատրելու համար, իրավունք չունեմ, որովհետեւ ինչպես շատ տեղերում ասում Սուրբ Գիրքը, ձեր ճանապարհները իմ ճանապարհները չեն, Աստված ասում է, ձեր գաղափարը, հասկացողությունները, ձեր կարողությունը, տրամաբանությունը իմս չի։ Եվ անգամ հերրու իրարից, ասում է, ինչպես երկինքը երկրից է հերրու, այդքան հերրու է մեր Աստծուց։ Այսինքն Աստված հնարավոր է գրել է տվել մի բանը տեղի կարևոր միտքն արտահայտում, մենք ընդհանրապես չենք էլ մոտենում այդ միտքին, չենք էլ հասկանում։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մարդը իր ընթերցանության ժամանակ անպայման աղոթք անի։ Նոր մենք աղոթք արեցինք, չէ՞։ Դրա նպատակներից մեկը հենց սա է, որ Աստված իր հոգով մեզ օգնի, բացահայտի։ Մենք հասկանում ենք, էսի ծածկված ճշմարտություններ են, մարգարեական հայտնություն ունեցող ճշմարտություն են։ Սրա բացահայտողը, հայտնի անողը, հասկացնողը ինքը Աստված է, խոսողն է, հեղինակն է։ Եվ մենք գիտենք, Սուրբ Գիրքը իրականության մեջ տարբերվում է աշխարհի մնացած բոլոր գրքերից, ինքը առանձնահատուկ գիրք է։ Հենց առանձնահատուկ է նաև սրանով, որ ժողովուրդ ջան, որ Սուրբ Գրքի հեղինակը Աստված է, բայց նաև երբ որ մարդը մոտենում է հասկանալու գրվածքը, Աստված ինքն է բացատրողը, Աստված ինքն է հայտնի անողը, Աստված ինքն է լուսավորողը, միտք տվողը, այսպես է, մեզ առանց Աստծո աջակցության, առանց Սուրբ Հոգու ներկայության ու ներգործության մենք չենք կարող հասկանալ եւ ինքնըստինքյան անկախ մեր կամքից չուզելով էլ կծռենք Աստծո խոսքը, այսինքն մեր հասկացածով կմեկնաբանենք եւ դա սխալ կլինի եւ դատապարտության տակ կընկնենք։ Դրա համար որ ուշադրություն ենք դարձնում, ասենք Սուրբ Գիրքը մեզ մղում է այս բանին, Աստծո խոսքի հետ վարվողը պետք է դողով, վախով վարվի։ Աստծո խոսքի հետ վարվողը պետք է ակնածանք ունենա։ Պիտի ասենց ասած այս որոշում կայացնի իր համար, որ պիտի անպայման իմանա այն միտքը, որը Աստծուց է, չշտապի, մի բան չի հասկանում, կանգ առնի, ոչ թե ես կարծում եմ, ես ենթադրում եմ, շատ ենք լսել այդպես բաներ, որ մարդիկ կարծիք ու ենթադրություն են խոսում, բայց քեզ ով է թույլ տվել, որ դու Աստծո խոսքը քո կարծիքով ու քո ենթադրությունով բացատրես։ Գուցե ոչ թե գուցե հաստատ կսխալվես, որտեղ քո կարողությունը չի բավարարի։
Սրա համար լույս է պետք, լուսավորություն է պետք, բացահայտող է պետք, Աստված ինքը պիտի ներգործի։ Ոչ մեր աշխարհի մեջ ձեռք բերած գիտելիքները, ոչ մեր ուղեղի տրամաբանության կարողությունները, ոչ մի բան մեզ չի օգնելու այս հարցում։ Միակ օգնականը Աստված է։ Հակառակ դրանք բոլորը խանգարելու են, ասեմ ձեզ։ Խանգարելու են, այսինքն սրանք մեզ սխալ ուղղության մեջ են տանելու, եթե դրանց վրա հենվենք։ Դրա համար մարդը պիտի իրոք իմանալով սա վախով վարվի, ուշադրություն դարձնի։ Իր համար որոշի, որպեսզի այն ինչ որ գրված է, միայն դա Աստծո կամք ու միտք հասկանա։ Շատերը շտապում են, շատերը արագ են պատասխանելու մեջ եւ սխալվում են ու մեղանչում են։ Հակոբոսը հատուկ շեշտում է. եղբայրներ, շատ վարդապետներ մի եղեք, որտեղ վարդապետները ծանր դատաստան են, ասենց ասած առաջ են կանգնելու, այսինքն շատ սովորեցնողներ մի եղեք, այտենց չի, որ ամեն ինչ պիտի բացատրեմ, ամեն ինչ պիտի մեկնաբանեմ, եթե չի տված այդ կարողությունը չունես, ուրեմն իրավունք էլ չկա այդպես վարվելու։ Եվ շատ կարևոր է Սուրբ Գրքի հասկանալու համար, ժողովուրդ ջան, մարդու նաև, ասենց ասած, հաստատ ընտրությունը, հաստատ որոշումը, երբ որ մարդը մոտենում է Սուրբ Գրքին, նա պիտի իր մեջ որոշած ունենա սա, որ երբ որ հասկանա Աստված իրեն բացի հայտնի, ինքը հնազանդվի, ինքը Աստծո կամք կատարի։ Ինչու է շատ ժամանակ ծռվում մարդկանց կողմից Սուրբ Գիրքը, շատ մոլորեցնողներ մոլորեցնում են իրենց ընտրության պատճառով, իրանք չեն ընտրի Աստծուն հնազանդվել, իրանք ունեն իրանք սրտի ցանկությունները, իրանք հաճելի բաները, ագահները ագահություն են այնտեղ ասած Սուրբ Գիրքը ծռում են իրանք ագահության համեմատ են օրինակ մեկնաբանում եւ այլ։ Եվ Սուրբ Գիրքը ասում է այսպես, իրենց ցանկությունների համեմատ մեկնաբանելով։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մարդը իրոք իր սրտով դեպի Աստծուն դառած վիճակ ունենա, սրտում կարևոր հաստատ որոշում ունենա, լսածից մեջ հնազանդվելու եմ, կատարելու եմ։ Ինքը իր սրտում որոշած ունենա այս բանը, այն ինչ որ Աստծուց է, միայն դա է ինձ պետք, մնացած ամեն ինչը ինձ պետք չեն, ինձ ոչինչ պետք չեն դրանից դուրս։ Եվ որ այսպիսի որոշում կա, Տիրոջ խոսքը խոսում է նաև բացելու, հայտնելու, հասկացնելու մասին, այսինքն Աստծո հոգին մեզ կլինի հենց ուղեցույց ու առաջնորդություն, ինչու, որովհետև տեսնում է անկեղծ մարդկանց, մարդու, որ անկեղծ է իրոք, պատրաստ է ինչ որ հասկանա, հնազանդվի։ Եվ Տերը հենց այսպիսի մարդ է փնտրում, այն որ Սուրբ Գիրքը ուրիշ տեղ ասում է Աստծո աչքերը բոլոր երկիրն են դիտում, որ զորացնի նրանց, ում սիրտը ինչ է, ուղիղ է իր հետ։ Ուղիղ սիրտ ունենալը, հաստատ որոշում ունենալը Աստծուն հնազանդվելու, սա մի կարևոր նախապայման է։ Բայց եթե ուղղակի մարդը այնքան որ կարդում է եւ իր սրտում դեր որոշում բաներ կան, շատ բան ցանկություններ, որ Աստծուն հակառակա, չի ուզում հնազանդվի, իր կյանքը այդպիսին է, շատ բաներ ինքը չի կարող հասկանա։ Որովհետև, ասենց ասեմ, պատճառ էլ չկա Աստված նրան հասկացնելու, որովհետև այն ինչ որ հասկացել է, իմացել է, դրա մեջ հավատարիմ չի գտնվել։ Հասկացածի մեջ հավատարիմ գտնվելը սա է. լսեցիր, իմացար, բացվեց քեզ, մի մտածիր դի քո կարողությունից է, նշանակում Աստված քո հետ գործ է անում։ Եթե այդ բանը հասկացել ես, այդ բանը քեզ համար կարևոր է։ Դու պիտի դրա մեջ հնազանդվես, քո պատասխանը պիտի երևա Աստծու նկատմամբ, Քրիստոսի նկատմամբ, որ ամեն Տեր, ես հոժար եմ, հաջորդ բանը կհասկանաս, հաջորդը կհասկանաս։ Երբ որ Տերը հիշում եք, Նաթանայելի հետ հանդիպեց, Նաթանայելը միտք ուներ, ասենք Մեսիայի հետ կապված, չէ՞, որ ասեցին Մեսիային գտել ենք, ավելի ճիշտ մինչև Նաթանայելի հետ Տիրոջ հանդիպելը Պետրոսը, չէ՞, եւ իր հանդիպեցին, եւ երբ որ ասեցին Մեսիային գտել ենք եւ որ ասեցին Գալիլեայից, իրանք ասեցին, ինքը ասեց ոսկե, դες բան հնարավոր չի։ Բայց երբ որ Հիսուսը իր հետ հանդիպեց ու խոսեց, նա թողեց իր միտքը, իր գաղափարը եւ հնազանդվեց Տիրոջը, ասեց իրոք դու ես Մեսիան, իրոք դու ես աշխարհի թագավորը։ Եվ ինչ ասեց Հիսուսի պատասխանը ինչպիսին եղավ։ Մի փոքր բան Նաթանայել ու դու ոնց որ ասած sense խոնարհվեցիր, այսուհետև կտեսնես երկինքը բացված եւ Տիրոջ հրեշտակները
գալուց եւ գնալուց չէ, այսպես կարելի ասել, Աստծուց շատ բաներ քեզ հայտնի կդառնա։ Ինչու՞, որովհետեւ անկեղծ, ասենց ասած, ճշմարտությունը ընտրող, սիրող մարդ ես, երբ որ ճշմարտությունը հայտնվեց, ընտրեցիր, հոժարվեցիր։ Տվածի մեջ հավատարմություն արեցիր։ Աստված իր խոսքը տալիս է, Աստծո խոսքի նկատմամբ հավատարմություն, Աստծո նկատմամբ հավատարմությունը սա է նշանակում։ Նպատակը, ինչ նպատակով տվել է, այդ նպատակով ընդունել։ Տվել է հնազանդվելու համար, տվել է ինչ-որ մի սխալը թողնելու, ճիշտը բռնելու համար, արա եւ հաջորդ օրհնությունը կստանաս։ Բայց եթե ոչ, տեղ կա Սուրբ Գիրքը կարդանք դրա մասին, ասում է, ոնց որ ես ասի, այն տվածը ինչ արեցիր, այն հայտնի արածը, բացահայտվածը, իմացածիդ հետ ինչպես վարվեցիր, որ մի հատ էլ նորն ես ուզում։ Կա չէ մարդ օրինակի համար, որ մի բանի կարիք ունի, տալիս ես, բայց չի օգտագործում այդ կարիքի համար։ Հետո գա որ նորից ուզի, պիտի կտաս։ Այդ տվեցի ինչ արեցիր, որ քորուփուչ արեցիր, փչացրեցիր, անիմաստ տեղը, ասենց ասած, օգտագործեց ստից բաների վրա օգտագործից գլան նպատակին չծառայեց, նմանապես Աստծո մոտ է։ Այնպես չի, որ Աստված իր խոսքերը չի գնահատում եւ այսպես գցում է։ Չէ, պատահական չէ, որ Սուրբ Գիրքը ծածկված գիրք է։ Նրա համար հասկանալու համար հայտնությունն է պետք։ Հենց սրա համար է նաեւ, որ գնահատողները, ցանկացողները, փափագողները, ուղիղ սիրտ ունեցողները գտնեն, հասկանան, բայց ովքեր որ չունեն այդ սիրտը, այդպես էլ չհասկանան։ Այդպես էլ չբացվի նրանց։ Եվ առակած գրքից կուզեմ ձեզ համար կարդամ առաջի գլուխ 23-րդ խոսքը։ Ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունը։ Ահա ես իմ հոգին կթափեմ ձեր վրա, իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ։ Ուշադրություն դարձեցիք, երբ կլինի սա, երբ այս մարդիկ կհասկանան Աստծո խոսքերը եւ Սուրբ Հոգին կգործի նրանց հետ, որպեսզի հասկանան։ Ասում է, ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունները։ Այո, երբ որ մարդը լսում է Տիրոջը եւ քայլ է կատարում իր լսածածի հասկացածի համեմատ, Տերը կշարունակի նրան հետ գործելը, որովհետեւ ասենց արժե գործել։ Մարդը հնազանդվող է։ Մարդը իրոք վերցնող, կիրառող է, բժշկվող է։ Այսպես Տերը ասեց, երբ որ դու կդառնաք, ես էլ այս բանը ձեր համար կանեմ։ Այսինքն այնպես չի, որ այս մարդիկ բան չէին հասկացել, նոր պիտի հասկանային։ Հանդիմանություններ էր եղել Տիրոջից, նրանք լավ գիտեին իրենցից պահանջվածը Աստծուց, թե Աստված իրենցից ինչ է պահանջում։ Եվ հիմա Տերը սպասում էր նրանց քայլին, ինչպես կվարվեն այդ հանդիմանության հետ։ Ասում է, եթե դառնաք իմ հանդիմանությանը, ես այսպես կանեմ, ինչպես կարդացինք, իմ հոգին կթափեմ ձեր վրա եւ իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ։ Հակառակ դեպքում օրինակ լավ, հակառակ կողմը նայենք, իհարկե իր հոգին չի թափի եւ իր խոսքերը չի հասկացնի։ Թող այդ մարդը հա ուզենա կարդա։ Եվ այդպիսի բան կա, հիշեցնեմ ձեզ համար մի խոսք Մատթեոս ավետարանից 13-րդ գլուխ 10-ից 15 խոսքերը, որ Տերը առակով էր խոսում ժողովրդի հետ, Զեմնացանի առակը պատմեց, եւ աշակերտները մոտեցան, հարցեցին, ասին, Տեր, խի էս առակներով խոսում։ Այսինքն գիտեք ինչ կար այդտեղ, ոնց որ պարզ էլի խոսես, թող հասկանան էլի։ Վերջապես առակը խրտնաբանություն է, այսինքն իր մեջ բացատրելու այդ իմաստությունը ծածկված է, բացահայտելու կարիք ունի, դա պարզ բացահայտ խոսք չի։ Ինչ որ օրինակներով հոգևոր ինչ որ թեմա է բացահայտվում դրանով, Աստծո արքայության ինչ որ դետալ է բացահայտվում, բայց պիտի բացահայտվի, ամեն մարդ չի կարա։ Եվ բայց Տերը տենց էր խոսում։ Ինչու ես այդպես խոսում, հարցրեցին աշակերտները, եւ Տիրոջ պատասխանը հիշենք, թե ինչպիսին էր։ Ասում է, որովհետև ով որ ունի, նրան կտրվի եւ կավելանա, եւ ով որ չունի, ունեցածն էլ կառնվի նրանից։ Նրա համար եմ առակներով խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում, եւ լսելով չեն լսում, եւ չեն իմանում, եւ նրանց վրա հաստատվում է Եսայի մարգարեությունը, որ ասում է. լսելով կլսեք եւ չեք իմանա, տեսնելով կտեսնեք եւ չեք տեսնի, որովհետեւ թանձրացավ այս ժողովրդի սիրտը, եւ իրենց ակաժներով ծանր լսեցին
եւ իրենց աչքերը խփեցին, միգուցե աչքերով տեսնեն եւ ակաժներով լսեն եւ սրտով իմանան եւ ետ դառնան եւ ես նրանց բժշկեմ։ Ուրեմն ասած այս սրա համար ես իրանց համար առակներով եմ խոսում։ Որտեւ լսելով լսել են ու չեն լսել, այսինքն գիտեք ինչ է դա նշանակում, կամ տեսնելով տեսել են ու չեն տեսել։ Այսինքն այն ինչ որ լսեցին, հասկացան, տեսան, ըմբռնեցին, Աստծուց բաներ, ինչ պատասխան եղավ, ինչ քայլ կատարեցին, իրանց կյանքը փոխվեց, լսածին հնազանդվեցին, լսածը չլսածին նման էր, ինչ մինչև չէին լսել, ինչ մինչև դրանից հետո եղած իրավիճակը իրանց կյանքի մեջ նույնն էր։ Հոտերը չի ասում մենակ լսի, իմացի, լսի, հնազանդվի, սրա համար է։ Դրա համար տեղ կա Տերը հենց այս հատվածներում ասում է, տեսեք ինչպես եք լսում։ Ում որ ունի կտրվի կավելանա, ուշադրություն դարձնում եք, իսկ ով որ չունի կարծում է թե ունի, եղածն էլ կառնվի։ Այսինքն ինչու ասում ունի կարծում է թե չունի, այսինքն նրան հասկացվել է, բացվել է Աստծո խոսքը, բայց նա Աստծո խոսքը չունեցածին նման է ապրում, որպես թե չի լսել, չգիտի, նույն ձևի, նույն աննազանդությունով, առանց փոփոխության իր կյանքի մեջ։ Մեկը գիրք ունի ու չի կարդում օրինակի համար։ Յա ուներ գիրք, յա չուներ, նորից նույն վիճակն է, էլի գուցե այդ գիրքը կարդա իր համար շատ կարևոր էր օրինակի համար, որոշ իր կյանքի մեջ լուրջ բաներ փոփոխվեր, բայց չի կարդում։ Ասում է եղածն էլ կառնվի։ Իսկ ով որ ունի, նրան կտրվի կավելանա։ Ինչպես է երևում, որ այս մարդը ունի, ոչ թե լսել է, այլ լսել է եւ ընդունել է, լսել է եւ հնազանդվել է, լսել է եւ ապաշխարել է, լսել է եւ դառել է դեպի Աստված, Աստված նրա սիրտը բժշկել է, ինչպես այստեղ կարդացինք։ Ասում է իրանք իրանց աշկերը խփեցին ու բանարեցին, ոչ թե էսի Աստծուց էր։ Այսինքն ուշադրություն դարձնում եք, մարդուց կախված կարևոր բան կա։ Ոնց ես վերաբերվում քո լսած խոսքին, ըստ դրա էլ Աստված քո հետ կշարունակի նորանոր բաներ հասկացնել ու բացահայտել Սուրբ Գրքից։ Անհնազանդ մարդը, լավ իմացեք, Աստծուն, ասենց ասած խոսքը անարգած մարդը, եթե Աստծո խոսք է մեկնաբանում, հաստատ սխալվելու է, որտեղ Աստծո հոգին իր հետ չի։ Անկած մարդը, անկած հոգևորը, տկարացած հոգևորը չի կարա ինքը ճշմարտությունները անկալի ճշմարտապես եւ առաջնորդվի։ Գիտեք խի, որտեվ այն ինչ որ Աստված արդեն նրան հանդիմանել է, ցույց է տվել ու ինքը չի հնազանդում, անկած է ու տենց անկած մնում է, էսի փաստա, որ Աստված այլևս էլ առաջ գնալու տեղ չունի իր այդ, սպասում է այդ պահին, որ նա ապաշխարի։ Սա է Աստծո պահանջը իրանից։ Ոչ թե նորանոր բաներ բացեմ, նորանոր բաներ հասկացնեմ, բայց ինչի համար, եթե այս մարդը հասկացածի մեջ անավատարիմ է։ Նմանապես մեր կյանքում, ժողովուրդ ջան, սրա համար, որպեսզի մեզ Աստծո խոսք բացվի, հասկանանք իրավունք, մենք պիտի ուղիղ գտնվենք Տիրոջ առաջին։ Ճիշտ վարվենք Աստծո հետ, Աստծո խոսածածի հետ։ Եվ հետաքրքիր մի համար էլ կուզեմ կարդամ ձեզ համար, Պետրոսի թղթից եմ ուզում կարդամ, չկներեք Հովհաննես ավետարանչի ուրեմն ավետարանից 7-րդ գլուխ 16-ից 18 խոսքերը։ Ասում է, այստեղ են պահներ, հիշեցնեմ, որ Հիսուսը զատիկներ ուրեմն Երուսաղեմում, Հիսուսը տոնի կեսից սկզբից չէր երևում, շատերը հարցնում են, այս ուր է, չի եկել, ոմանք ասում են ինքը Աստծո մարդ է, ոմանք ասում են չէ, ինքը մոլորեսնող է, այսպիսի կարծիքներ կար Տիրոջ վրայով, Տիրոջ խոսածածի վրայով։ Եվ ասում է ինքը հետո տոնի կեսից բան արեց, ասենք սկսեց գործել, խոսել հрьяաների հետ եւ այսպիսի բան ասեց։ Հիսուսը պատասխանեց նրանց եւ ասեց. Իմ վարդապետությունը իմը չէ, այլ ինձ ուղարկողինն է։ Եթե մեկը կապենում է նրա կամքը անել, նա կիմանա այս վարդապետության համար, թե արդյոք Աստվածանից է, կամ եթե ես իմ անձից եմ խոսում, իր անձից խոսողը իր անձի փառքն է որոնում, բայց նա, որ իրեն ուղարկողի փառքն է որոնում, նա ճշմարիտ է եւ անիրավություն չկա նրանում։ Տեսեք, Տերը նորից նույն ձևի, ասենց ասած, մի հատ հիմնավորում բերեց. ով կարող է հասկանալ իմ վարդապետությունը։ Ասեց
իմ վարդապետությունը իմս չի, այսինքն նկատի ունի դա իր անձի ենթադրություններից ու գաղափարներից չի, այն ինչ որ Աստծուց է, դա եմ ես խոսում, մարդկային չի, աստվածայինն է, այսպես ասեմ, եւ ասեց, եթե մեկը կամենում է նրա կամքը անել, նա կիմանա այս վարդապետության համար, թե արդյոք Աստծուց է, ով կարա իմանա, ով կարա քննի ու հասկանա, իրոք Հիսուսը Աստծո վարդապետություն է խոսում, թե ոչ, ասում, եթե մեկը կամենում է ինչ, նրա կամքը կատարել, Աստծո կամքը կատարողին բացվում է, տրվում է, նա որ կամենում է, ընտրած ունի այդ բանը, անպայման, ճիշտ է նաև ես նույն, սենց ասած, բացատրությունը ես հարցում, եթե մեկը խոսում է և Աստծո փառք է փնտրում, ուզում է բացատրի Սուրբ Գիրքը, թե իր համար հասկանա, թե ուրիշի համար հասկացնի, եթե նա փնտրում է Աստծո փառք, որ Աստված փառավորվի, իրոք Աստծո միտքը ինքը հասկանա կամ Աստծո միտքը ուրիշին բացատրի, իրանը չդնի հանկարծ, այսպիսի մեջ Սուրբ Գիրքը ասեց ինչ է, նենգություն չկա, բայց ով որ իր անձից է խոսում, այսինքն իր միտքը, իր գաղափարը, էլ ուշադրություն էլ չի դարձնում, Աստված ինչ է ասում, նրա մեջ արդեն անիրավություն կա, նա արդեն սխալված է, ուրեմն ով կարող է ճիշտ հասկանալ ու բացատրել, ով իր ուղարկողի, այսինքն Աստծո փառքն է փնտրում, դու ուզում ես Աստծո կամք բացատրվի, Աստծո խոսք բացատրվի քեզ համար ուրիշի համար, այս կարևոր, ասենց ասած, հոգեվիճակը, ընտրությունը մեծ դեր է խաղալու, Աստված քեզ կառաջնորդի հասկացնելու համար այդ թեմաները, թե ոչ, կարևոր դեր է խաղում։ Նույն բանն է, դու կամենում ես Աստծո կամքը կատարել, դու կամենում ես Աստծո կամքը բացահայտվի, սա շատ կարևոր է։ Իհարկե մարդը պիտի անկես գտնվի այդ հարցում, որտեղ շատ ենք տեսել մարդիկ ասում են, հա, մենք ուզում ենք ամեն ինչ սուր գրքով լինի, մենք ուզում ենք ամեն ինչ Աստծո ասածով լինի, սուր գրքից դուրս ոչինչ չլինի, մեկ էլ որ իրանք սկսում են բերանը բացել խոսել, տենում ես իրանք տատական ու պապական առասպելներով են ինչ-որ մի բան բացատրում կամ հիմնավորում։ Այդպես մարդկանց էլ պիտի չխաբվենք։ Իրենց բերանի խոսքը պիտի ցույց տա իրոք իրոնք աշխատում են վախով երկյուղացությունով ու ամեն ինչ հաստատում են ավետարանով։ Իրոք իրանք մտածում են իրանց ուղարկողի կամքը խոսան, նրա փառքն են որոնում, թե իրանց փառքն են, այս բաներ խոսանք, թող ժողովուրդը զարմանա, նորանոր բաներ, այսօր լիքը նորանոր բաներ խոսողներ կան ու անողներ կան, որ զարմացնում են շատերին, բայց իրականության մեջ Աստված դրանց գործի վրա անեծք ունի բերած, որտեղ իրանք իրանցն են խոսում։ Տերը օրհնի մեզ։ Ուրեմն շատ կարևոր է, որպեսզի մենք հաստատ ընտրություն և միտք ունենանք, կատարելու Աստծո կամքը, հնազանդվելու նրա բացահայտած ճշմարտություններին։ Պետրոս Առաքյալը, երբ որ բացատրում է իր երկրորդ նամակի մեջ, ասենք, վերջի օրերի իրավիճակները, վերջում այսպիսի ամփոփիչ խոսք ասում, մեր եղբայր Պողոսն էլ այս մասին, վերջի օրերի մասին գրեց, որը իր գրածի մեջ ինչ-որ դժվար իմաց, դժվար հասկանալի պահեր կան, ու ասում է ոմանք, ու ասում է ովքեր են այդ մարդիկ, ծռում են ու մոլորություն են դրանից սարքում, ու երկու բան է նշում, անուսումները և անհաստատները։ Անհաստատ մարդը անպայման կծռի, մանավանդ մի քիչ այնտեղ էլա, որ դժվար հասկանալի եղավ։ Իսկ հաստատ, Տիրոջը հաստատ ընտրած, հնազանդվելու կամքը որոշում ունեցող, միայն Տիրոջ խոսքով որոշած ապրող մարդը, որ որոշել է ապրի միայն Տիրոջ խոսքով, Աստված նրան օգնելու է, որպեսզի այդ հարցերում ինքը հանկարծ իր համար մոլորություն ստեղծի կամ չմոլորվի։ Եվ մեկ կարևոր մի բան, որ պիտի մենք հաշվի առնենք, ժողովուրդ ջան, որպեսզի մենք Սուրբ Գիրքը չծռենք ոչ մեզ համար, ոչ ուրիշների, ուրեմն պիտի ճանաչենք Աստծո մեկ, ասենց ասած, բնավորություն ասեմ, Աստծուն մի կողմից էլ ճանաչենք։ Աստված ինքը եռամիասնություն է, չէ՞, Հոր, Որդու և Սուրբ Հոգու եռամիասնություն։ Եվ Աստծո մոտ այս սկզբունքը կա, որևէ վկայություն, եթե պիտի հաստատվի, այդ վկայությունը առնվազն 2 կամ 3 վկաներով պիտի հաստատվի, սա էլ կարևոր է։
Ինչու ես ասեմ, այսօր մարդիկ վարդապետություններ են ստեղծել, Սուրբ գրքից մի հատ համար դրել են իրանց ձևի մեկնել են եւ ստեղծել են վարդապետություն։ Հա, ասում ես, այդ ձևի միտք արտահայտող ուրիշ համար էլ բեր չունեն, մենակ այդ համարն է։ Բայց Աստծո բնույթն ու բնավորությունը չի, սկզբունքը չի, որևէ ճշմարտություն մի վկայությունով հաստատվի, միտեղ գրվի, միտեղ ներկայացվի, դες բան չկա։ Ես կուզեմ հիշեցնեմ Սուրբ գրքից որոշ բաներ, որ Տիրոջ մոտ ցանկացած բան հաստատվում է 2-ի կամ 3-ի, առնվազն 2-ի, 2-3 վկաների միջոցով, նմանապես ցանկացած ճշմարտություն 2-3 վկայությունով պետք է հաստատվի։ Կարդամ ձեզ համար Երկրորդ Օրինաց 17-րդ գլուխը Ուրեմն 17-6-ը, Երկրորդ Օրինաց 17-6-ը, մահապարտը 2 կամ 3 վկայի բերանով մեռնե, 1 վկայի բերանով չմեռնե։ Այսինքն ուշադրություն դարձեք, մեղքեր կային, որ գործվում էին, հին ուխտում գրված է դրա մասին, որ դրա համար թողություն չկար։ Օրինակ, եթե մեկին շնանալուց հայտնապես բռնել են վկաներով, եթե ապացուցվում էր, էլ չէին ասում, գնա խնդրի Աստծուն, թող ներողություն բանը քո զոհը բեր եւ կներվես։ Ասում է քարկոծելով ինչ արա, սպանիր, այսինքն մահապարտ են։ Եթե մեկը կախարդության մեջ էր բռվում, մահապարտ էր։ Նրա համար ներում բան չկար։ Ուղղակի պիտի հաստատվեր, որ իրոք ինքը այդ գործը կատարել է եւ սպանում էին։ Եթե մեկը Աստված հայող էր, նույն բանը եւ այլը, կային այդպես բաներ։ Ես ստեղ ասում եմ մահապարտ մարդը, եթե պիտի պատժի արժանանա, առնվազն 2-3 վկաներով պիտի հաստատվի։ Եթե մեկն է ասում, որ այս մարդը այսինչ գործի տերն է, երկրորդը չկա, իրավունք չունեին նրան մահվան դատապարտեին։ Սա Տիրոջ սկզբունքն է, վկայությունը որևէ մի բան հաստատելու համար 2-3 վկա։ Եվ դա մենակ 5 կտակարանի գրքերում չի։ Նոր կտակարանում է լիքը տեղեր կա, կուզեմ ես ձեզ համար կարդամ, օրինակ Մատթեոս ավետարան 18-րդ գլխում, որ նույնպես վկայությունն է պահանջում 2-3 վկա առնվազն, որևէ մի բան հաստատելու համար։ Սա Տիրոջ սկզբունքն է, նա այդպիսին է։ Կարդամ Մատթեոս ավետարան 18-րդ գլուխ 16-ից 20 խոսքերը։ 15-ից կարդամ ավելի շուտ, ասում է, եթե քո եղբայրը քեզ դեմ մեղանչե, գնա նրան հանդիմանիր, երբ որ դու եւ նա մենակ լինեք։ Բայց եթե լսե, քո եղբորը շահեցիր։ Բայց եթե չլսե, վեր առ 1 կամ 2 ուրիշ էլ քեզ հետ, որովհետև 2 կամ 3 վկայի բերանով ամեն բան կհաստատվի։ Բայց եթե նրանց էլ չլսե, ասիր եկեղեցուն։ Բայց եթե եկեղեցուն էլ չլսե, թող լինի քեզ համար ինչպես հեթանոս ու մաքսավոր։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, ինչ որ երկրի վրա կապեք, երկնքում էլ կապված կլինի։ Եվ ինչ որ երկրի վրա արձակեք, երկնքում էլ արձակված կլինի։ Դարձյալ ասում եմ ձեզ, եթե դեզանից երկուսը երկրի վրա միաբանվեն, ամեն ինչ բանի համար որ խնդրեն կլինի նրանց, իմ հորիցը որ երկնքումն է, որովհետև ուր որ 2 կամ 3 հոգի իմ անունով ժողոված լինեն, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Ուրեմն շահություն դարձեցիք այս հատվածին, քանի տեղ պահանջես էր 2-3-ի միաբանություն, վկայություն։ Հենց սկզբից եղբայրդ մեղանչել է, գնա նրան հանդիմանիր, երբ որ դու եւ նա մենակ եք։ Եթե հոժարվեց, լսեց, եղբորդ շահեցիր։ Շահություն դարձեք, ստեղ էլ վկայությունը էլի 2 հոգու բանա պահանջադրվում։ Ուղղակի էսա, դու ասում ես, ինքն էլ ամեն է ասում։ Եղավ 2 վկա, որ ինքն էլ դառավ վկա, հասկանում եք, իրա վկան դառավ, իրա սխալի, իրա մեղ գործելու, ինքը համաձայնվում է։ Մեկ կարող ասի, բա մի հոգի ասեց, դու Սուրբ Գիրքը գուցե ասում է, երկրորդ ու երրորդը ունեցիր։ Չէ, երկրորդը այդ մարդն է դառնում, հասկանում եք։ Եթե դու ասեցիր ինքը իր բերանով ասեց ամեն ճիշտ է, տես բանա, 2 հոգի վկայեցին, այդ ճշմարտույթից հաստատվեց, վերջացավ։ Եթե ասում է չի բանանում, ընդունում, գնա մարդկանց, ասես չէ, 2 կամ 3 հոգի էլ, 2 հոգի այսպես կարդամ հիշեցնեմ, 1 կամ մի կամ 2, այսինքն դու 1 ես, մի հոգի էլ եղավ, կամ էլ 2 հոգի եղավ, 2 կամ 3, չեն ընդհանուր, գնա տենց ասա։ Եթե չլսեց, եկեղեցուն ասա, եթե չլսեց,
թող լինի ձեզ համար հեթանոս ու մաքսավոր։ Հետագայում էլ շարունակության մեջ ասում է, որտեղ 2-3 հոգի միաբանված, չէ՞, ասենք բան ունեն, աղոթք ունեն, իմ համար ժողոված են, ես իրանց մեջ եմ։ Կամ որտեղ որ 2 հոգի միաբանված որևէ բան հաստատեն, ես էլ պիտի հաստատեմ։ Դատաստանի մասներ է այստեղ խոսում։ Այսպեսով տեսնում ենք, սա Աստծո մոտ սկզբունք է։ Ուրիշ տեղեր կա Սուրբ գրքում նոր կտականում չեմ ուզում այդ համարներ բերել։ Եբրայեցիս թղթում նույն բանը կրկնվում, Պողոս առաքյալը Տիմոթեոսին գրված նամակում նույն բանը ասում, օրինակ ասում է երեցի հետ կապված ավակի առաջնորդի, ասենց ասած, եթե նրա վրայով կա մեղադրանք, Պողոսը Տիմոթեոսին խրատ է տալում, հանկարծ մեկի մեղադրանքով նրան բան չանես, վերաբերմունք ցույց չտաս, 2 կամ 3 վկայով։ Այսպիսին է Տերը։ Վկայությունը ընդունվում է 2-3-ով։ Մեկը դեռ հաշիվ չի, եթե մի հոգի է միայն։ Նմանապես ժողովուրդ ջան, ինքն էլ, երբ որ Աստվածաշնչի մեջ որևէ թեմա է շոշափում, Աստված իր բնավորության, ասեմ, իր սկզբունքի համապատասխան է մոտեցում ցուցաբերել։ Ցանկացած թեմա առնվազն 2-3 ասենք բաներով, ուրիշ տեղերով, ուրիշ համարներով հաստատվում է անպայման։ Եթե Աստծուց է կհաստատվի, կգտնվի, կիմացվի, տեղը կիմանաս։ Իսկ եթե մի բան Աստծուց չի կարող մի տեղ սարքեն, դզեն, փչեն, այդ մի հատվածը վերցնեն, այդպես մեկնաբանեն, այլ ուրիշ հատված չկարողանան էլ վերցնել, բտենց անել։ Եվ որ այս սկզբունքով է ինքը, նայեք, հետաքրքիր է, ոչ միայն մեզանից է պահանջը, որ մենք այս սկզբունքով վկայությունը ընդունենք, համարենք ճիշտ Աստծուց կամ ոչ Աստծուց, տեսնում ենք Տեր Հիսուս Քրիստոսը ինքն էլ, երբ որ գործում էր երկրի վրա, իր ճիշտ լինելը, իր խոսքերի ճիշտ լինելը, իր Աստծուց լինելը հաստատում էր հենց այս սկզբունքով։ Կուզեմ ձեզ համար կարդամ օրինակի համար մի քանի համարներ Հովանու ավետարանից կարդամ 5-րդ գլուխ 30 խոսքից։ Այսինքն այնպես չի, որ Տերը իր հետ կապված ասում է օրինակի համար ես կարող եմ մենակ վկայություն տամ եւ դուք պարտավոր եք հավատալ։ Չէ, ինքը ասում է, լավ, ես տվեցի վկայություն, բայց ինձ համար նաեւ ես մենակ չեմ վկայում, էլի վկաներ կան։ Ու բերում է մեջա բերում գրվածքը նաեւ։ Կարդամ ձեզ համար Հովանու 5-րդ գլխից, կներեք։ Երեսուն խոսքից մինչև 39 խոսքը։ Ասում է, ես ինձանից չեմ կարող ոչինչ անել, ինչպես լսում եմ, այնպես եմ դատում, եւ իմ դատաստանը արդար է, որովհետեւ իմ կամքը չեմ որոնում, այլ ինձ ուղարկող Հոր կամքը։ Եթե ես ինձ համար վկայեմ, իմ վկայությունը ճշմարիտ չէ։ Ուրիշն է, որ ինձ համար վկայում է, եւ ես գիտեմ, որ ճշմարիտ է այն վկայությունը, որ վկայում է ինձ համար։ Դուք աղարկեցիք Հովանեսի մոտ եւ նա վկայություն տվավ ճշմարտությանը։ Իսկ ես ոչ թե մարդկանցից եմ առնում վկայությունը, այլ սա ասում եմ, որ դուք ապրեք։ Նա այն ճրագն էր, որ վառվում էր եւ լույս էր տալիս, եւ դուք կամեցաք միաժամանակ ուրախանալ նրա լույսով։ Բայց ես ավելի մեծ վկայություն ունեմ, քան թե Հովանեսը, այսինքն այն գործերը, որ Հայրը ինձ տվա, որ կատարեմ նրանց։ Նույն այն գործերը, որ գործում եմ, ինձ համար վկայում են, թե Հայրը ուղարկեց ինձ։ Եվ ինձ ուղարկող Հայրը ինքը ինձ համար վկայեց։ Դուք ոչ նրա ձայնը լսեցիք երբեք, եւ ոչ էլ նրա կերպարանքը տեսաք, եւ ոչ էլ նրա խոսքը ունեք բնակված ձեզանում, որովհետեւ այն, որ նա ուղարկեց, դուք չեք հավատում նրան։ Քննեցեք գրքերը, որ դուք կարծում եք, թե նրանցով ունեք հավիտենական կյանք, եւ նրանք են, որ ինձ համար վկայում են։ Նայեք, հետաքրքիր խոսք ասած այդտեղ Տերը, մենք պիտի ճիշտ հասկանանք, թե չէ սկսենք Տիրոջ վրա կասկածել։ Տեսեք ինչ ասաց։ Երբ որ խոսում էր իր անձի մասին, ով է ինքը այսպիսի բան ասաց։ Դե վերջապես ինքը վկայում էր իր մասին, չէ, իր ով լինելու մասին։ Բայց այսպիսի բան ասաց։ Ասում է, եթե ես ինձ համար վկայեմ, իմ վկայությունը ճշմարիտ չէ։
ուշադրություն դարձեք, եթե նորից եմ ասում, եթե պետք է մենք ճիշտ հասկանանք այս բանը։ Այնպես չի, որ Հիսուսը խոսում էր, սխալ բաներ էր խոսում, դες բան գոյություն չունի։ Տերը նկատի չունի, որ ինչ ասում եմ, դա ճիշտ չի։ Բայց կարող է մեկը վերցնի հանկարծ sense մեկնաբանի, այտենց չի։ Եթե իմ անձիս, ասում եմ, եթե ես եմ իմ անձիս համար վկայում, իմ վկայությունը ճշմարիտ չէ։ Տերը ուզում է այն սկզբունքին դառնա, որ վկայությունը հաստատելու ինչ սկզբունք կա, այդ սկզբունքով ոնց որ ասած ցույց տա, որ ինքը ինչ որ ասում է ճիշտ է։ Մենակ ես ասեմ, դա ճիշտ չի, որ ոնց որ ասած դրանով սահմանափակվենք ու վերջ։ Աստված այդպեսին չի։ Մեկի վկայությունով վկայությունը չի ընդունվում։ Անկամ Հիսուսը ասում է, իմ մենակ իմ վկայությունով ճիշտ չի, որ պահանջվի ասի դե ընդունեք։ Բայց կան իմ համար ինչ ասեց վկաներ։ Մի քանի վկաներ բերեց, ասեց Հովանես Մկրտչի մոտ ուղարկեցիք, ինքը ինձ համար վկայեց։ Հայրը ինձ համար է վկայում։ Այն գործերը, որ ես գործում եմ, վկայությունն է, որ ես Աստծուց եմ, իմ ասածները ճիշտ են։ Հետո ինչ ասեց, դու գրքերն եք քննում, մտածելով որ կյանք ունեք, գրքերը ինձ համար են վկայում։ Տեսեք, 2-3 վկայություններ նորից բերեց Տերը։ Ես ասեմ, հա, բայց ես չեմ պահանջում, որ ասեցի դրա համար ընդունեք, չէ, ուրիշներն էլ են 2-3 հոգի կողից կան ինձ համար ասող, հենց ճշմարիտ վկաներ։ Դրա համար ասում, եթե ես իմ անձի համար վկայեմ, իմ վկայությունը ճշմարիտ չի։ Հասկացաք թե չէ։ Այսինքն այդ սկզբունքը չի գործում, պետք է գործի այդ սկզբունքը 2-3-ի միջոցով պետք է հաստատվի վկայությունը։ Այդպես է։ Եվ ուրիշ մեկտեղ էլ է օրինակ այդպես ասում 8-րդ գլուխ 12-րդ խոսքում նույն Հովանեսի ավետարանում։ Կարդամ ձեզ համար 12-ից 18-ը Եվ Հիսուսը դարձյալ խոսաց նրանց հետ եւ ասեց. Ես եմ աշխարհի լույսը։ Ով որ իմ ետևից գա, նա խավարում չի գնա, այլ կյանքի լույսը կընդունի։ Փարիսեցիներն էլ ասեցին նրան. Դու ես քո անձի համար վկայում։ Քո վկայությունը ճշմարիտ չէ։ Տեսնում եք, փարիսեցիները ասեցին. դու ես քո մասին ասում։ Ուրեմն կարանք հանգիստ չընդունենք։ Մի հոգու վկայությունը դու են էլ դու քո մասին շահագրգռված ես, որ լավ ներկայացնես։ Վերջապես կարա չէ մարդը օրինակի համար այս Հիսուսի համար չասենք ընդհանրապես մարդը իր մասին ինչ ուզենա ներկայացնի, ասի, բայց մենք պարտավոր չենք ասենք, դե որ այդ մարդը ասում է, ուրեմն ճիշտ է, եկեք ընդունենք, չէ՞։ Հենց էս էին ասում. դու ես քո համար վկայում, քո վկայությունը կարանք չընդունենք։ Բայց Հիսուսը ինչ բերեց, տեսեք, ներկայացեց։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրանց. թեև ես վկայեմ իմ անձի համար, իմ վկայությունը ճշմարիտ է, որովհետև գիտեմ, թե որտեղից եկա եւ որտեղից եմ գնում, բայց դուք չգիտեք, թե որտեղից եմ գալիս եւ որտեղ եմ գնում։ Դուք մարմնի համեմատ եք դատում, ես չեմ դատում ոչ մեկին։ Եվ եթե ես դատեմ, էլ իմ դատաստանը ճշմարիտ է, որովհետև ես միայն չեմ, այլ ես եւ ինձ ուղարկող Հայրը։ Եվ ձեր օրենքում գրված է, թե երկու մարդկանց վկայությունը ճշմարիտ է։ Ես եմ, որ ինձ համար վկայում եմ եւ վկայում է նաեւ ինձ համար ինձ ուղարկող Հայրը։ Շահություն դարձրեցիք։ Այսինքն, երբ որ իրանք ասեցին, դե դու մենակ քո համար ես, դու ես վկայողը, դա մի վկա, մենք կարանք չընդունենք, այլ ասել էսպես էր։ Հիսուս Տերը ինչ ասեց, ասեց մենակ ես չեմ վկայում ինձ համար։ Հայրը վկայում է ինձ համար։ Ամեն ինչում։ Ասեց ես իմ համար վկայում եմ, վկայում է ինձ համար նաև Հայրը։ Ուրեմն նորից եւ շարունակության մեջ ասեց ձեր գրքում է հենց գրված երկու մարդու վկայությունը ճշմարիտ է, այսինքն արդեն երկուսի վկայություն կա, ուրեմն ճիշտ է։ Ինչու եմ ես սա բանանում բերում sense մարացնում, որ հասկանանք Աստծո մոտ վկայությունը հաստատվելու սկզբունքը սա է։ Մեկի վկայություն պիտի չլինի, երկու կամ երեք վկայություն։ Հենց Հիսուսը իր անձն է, թեպուզ ինքը գիտենք ճշմարիտ է, իր բերանից դուրս եկած ամեն խոսք ճշմարիտ էր, բայց միևնույն ասում էր մենակ ինձ մի նայեք, իմ հետ միասին Հայրն էլ է վկայում, գրքերն էլ են վկայում եւ այլն, ես էլ ուժ վկաներ, ըստ ձեր գրվածքի համեմատ դուք պարտավոր եք ընդունեք ուրմս էդի ճշմարտություն։ Նմանապես երբ որ մենք ենք Սուրբ Գիրքի որևէ թեմա ուզում հասկանալ, մեկնաբանել, մենք իրավունք չունենք մի համարով սահմանափակվենք, լավ էս համարը վկայեց էս մասին։
Աստծո բնավորությունը նենցավ չի թողելու այդ համարով սահմանափակվի, հաստատ ուրիշ տեղեր կրկնելա, որտեվ Աստված այդ սկզբունքի տեր է։ Եթե դա ուզում է որպես ճշմարտություն ընդունվի, ուրեմն մի տեղ վկայությունով չի սահմանափակվի, էլի տեղեր կլինի։ Եվ դրա համար մեր, ասենք ասած, կարևոր մի նախապայմանն է Սուրբ Գիրքը չծռել համար սա է, ցանկացած թեմա, եթե ուզում ենք ցանկացած հարց ուզում ենք կամ հատված մեկնաբանենք, հասկանանք, միայն այդ հատվածով, այդ համարով չսահմանափակվենք։ Սուրբ Գրքից գտնենք 1 կամ 2, այսինքն դա էլ հետը կլինի 2 կամ 3, եւս այդպես վկայություն տվող հատվահամարներ։ Եթե կա դրա էդի է մեր համար հաստատություն, որ մեր հասկացածը, մեր մեկնաբանածը կամ մեր լսածը, ուրիշի խոսածածը, որ խոսում է, լսածը ճշմարիտ է։ Իսկ եթե չկա, ես իրավունք ունեմ, կասկածեմ եւ չընդունեմ էլ էդի։ Ինչու չկա։ Եթե Աստվածը հեղինակը պիտի լինի, ժողովուրդ ջան, իր սկզբունքն է այդպեսին։ Իսկ եթե չկա, պատճառը էսա, որովհետեւ մարդը ինքնահնար մի հատ մեկնաբանություն է տալիս, որ ուրիշ տեղերից չի կարող էլ հաստատի։ Անկամ հակասության մեջ է շատ ժամանակ մտնում։ Մարդկանց բաները, մեկնաբանությունները, Սուրբ Գրքի մնացած համարների հետ հակասության մեջ է մտնում, բայց Սուրբ Գրքում հակասություն գոյություն չունի, դες բան չկա։ Պատճառը էսա, որ իրանք Աստծո միտք չկարողացան հասկանալու մեկնաբանել, իրանց միտքը մեկնաբանեցին, արդեն Աստծո մտքին խփում է։ Շատ տեղերում, ուրիշ տեղերում։ Դուք գիտեք, սուտ վարդապետությունները անգամ անպատվում ու անարգություն են բերում Քրիստոսին։ Նսեմացնում են Քրիստոսին։ Սուրբ Գրքի շատ հատվածներին սխալ են հանում սուտ վարդապետությունները։ Այդպես է։ Սրա համար Աստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան, որ մենք երբ որ խոսք ենք ուզում հասկանալ կամ քննել, այս սկզբունքը հաշվի առնենք։ Անկամ երբ որ մենք ենք խոսում, մարդը իրավունք ունի պասելու, լավ, այդ միտքը այդ համարով հաստատեցիր, խնկո աղբեր։ Կա էլ համարներ Սուրբ Գրքում։ Եթե Աստծուց է պետք է լինի, անպայման պիտի լինի։ Եթե ես ճիշտ եմ մեկնաբանել, ներկայացրել, ուրիշ համարներ էլ նմանատիպ կլինեն, որ նույն միտքը գուցե ուրիշ կողմից, բայց նույն միտքը ներկայացվում է այդտեղ։ Եթե չկա, ուրեմն կասկածելի է, ես հնարավոր է իմ միտքն եմ այդտեղ խոսում։ Ուրեմն Աստված մեզ օրհնի, որ մենք այս կարևոր բաները հաշվի առնենք եւ սա մեզ թույլ է տալու, հնարավորություն է տալու, որպեսզի շատ հարցերում ասենք ասած ճիշտ հասկանանք, ինքներս մեզ չծռենք, ասենք ինքներս մեզ սխալի մեջ չառաջնորդենք կամ ուրիշի սխալը կարողանանք քննել, հասկանալ եւ չընդունել։ Այսպես է։ Տերը մեզ օրհնի։ Իհարկե էլի բաներ կան, բայց ես չեմ ուզում շատ երկարացնեմ, այսինքն էլի կարևոր պայմաններ կան, որ Սուրբ Գիրքը ճիշտ հասկանալու համար մարդը պիտի դա հաշվի առնի անպայման։ Դրա մասին մեկ ուրիշ անգամ ես կխոսեմ։ Եվս մի քանի պայմաններ կան, բայց այսօր այսքանով սահմանափակվենք։